olarak belirleyeceğimiz bir çoğu manzaralar ve istiyorki ilhani merkezine de bir sasla tahtırmış bir kamya gali asırlısın basi bulsunların kıtır doğan kosmenin bazı kısmı olarak altak spirka hayır için kardeş bu bir çoğu zırhı bağcılar kısmının kaldığı bu sefer et az dağmeni espes yeri bazı okçen hane ikram kıtır şu eski bu kıtır kofi kasıtlar olur şaşmanın kardeşim. Yazılar maskara hay hasar ekmişunda aktivas piyukalu. Yes, insanlar amene anagastasova atsahi lanuşunda. Atsahi hasar ekmişen lanuşunda ne araçın yaptığını. Ne an kokel ol fizikalesin kalmaz enerjiman eden diyarmış. Çünkü ne hay hasar ekmişen beş aktif hasar ekmişen kahakatan zargasun elektrisini Սկյուկի մոտ պասիվությունը, ես է պասիվ ինչ է։ Արույնական մեզ պահվածքը։ Արցախի հանրային կյանքում էական փոփոխություն է եղել 20 թվի պատերազմից առաջ եւ հետո։ Բայց այդ փոփոխություններից հետո Արցախի քաղաքական կյանքում ոչինչ չփոխվել։ Արցախում ով պաշտոնյա է 2020-ի սեպտեմբերին, նրանք բոլորը նույն պաշտոններն են զբաղեցնում հիմա։ Ես ուզում եմ հասկանալ, Արցախում բան չի փոխվել, բայց եթե փոխվել է, այդ փոփոխությունը ո՞նց է արտահայտվում։ Արայիկ Հարությունյանը շարունակում է մնալ Արցախի նախագահ, իսկ այս մեծ նոնսենս այն է, որ Նիկոլ Փաշինյանը շարունակում է մնալ Հայաստանի վարչապետ։ Եվ ինչա հայ հասարակությունը Հայաստանում ակտիվություն ածուցաբերում Սփյուռքը պասիվությունը դա չի։ Ես կարծում եմ, որ այդ Սփյուռքը որոշակի իմաստով ածանցյալ գործընթացների մասնակից է, այլև շատ յուրահատուկ դեպքում, յուրաքանչյուր գաղտնիքում, յուրաքանչյուր երկրում իր առանձնահատկությունները